Նոյեմբերի 24-ին ժամը 19:44-ին արտակարգ դեպք է տեղի ունեցել Լոռու մարզի Գուգար գյուղում։ ՀՐԴՀ-ը փրկարարներին հաջողվել է մեկուսացնել 22:55-ին և մարել գիշերը 0:19-ին։ Դրա հետևանքով ներկայումս 6 ընտանիք, 25 մարդ, որոնց թվում 14 երեխաներ, մնացել են առանց հագուստի ու տանիքի։ Այնա երկու երեխայիս վերցրել եմ ու փախել։ Մենք աշկով ենք, տեսես դու կադրերով եք տեսնում։ Որ արդեն բռնկվեց երկրորդ հարկը, ես հույսս կորցրեց։ Հիմա դրսում ես սպասում եմ մեր միկրոավտոբուսը բեռնված գույքով, տեխնիկայով, համակարգիչներով, հագուստով։ Մոխրացած ներկա այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներ բաց չթողնեք երկրի գլխավոր թոքշոուն։